Այո։ Ընդհանուր առմամբ ինչ կարծիք ունեք այս ընթացող գործընթացի վերաբերյալ, նկատում եմ այս դատական գործընթացը, որը Արմենիա շուտով։ Այո, մեկ տարուց։ Ես ասել եմ, որ սա շինծու քաղաքական վերահսկողությունն է, եւ Արմենաշության դասական քաղաքական բանտարկյալը։ Առհասարակ ֆունդամենտալ բաների վերաբերյալ իմ կարծիքները չի փոխվում։ Իմ կարծիքը չի փոխվել Նիկոլ Փաշտյանի կառավարման համակարգի վերաբերյալ։ Իմ կարծիքը չի փոխվել դրա կոռուպցիոն դատավարության վերաբերյալ։ Իմ կարծիքը չի փոխվում Արցախյան հիմնահարցում նրա հանցավոր քաղաքականության վերաբերյալ, եւ բնականաբար նաեւ իմ կարծիքը չի փոխվի, որ ես ասում եմ, որ Նիկոլ Փաշտյանը գնալով պետք է ռեպրեսիաներն ավելացնի, իսկ Արմեն Աշոտյանը դասական քաղաքական բանտարկյալ էլ չի, քաղաքական գերի է, ինքը գերության մեջ է։ Առհասարակ մենք բոլորս ենք գերության մեջ։ Պարզապես մեկը բազիրեկը գիտակ, մեկը բարաշեն քրեակատարողական հիմնարկում, մեկը գիտակ սպամյուսը, չէ՞, բայց գլոբալ իմաստով ապագա պատմաբանները ժամանակաշրջանը կանվանեն Նիկոլի գերություն կամ Նիկոլական գերություն։ Պան Շարմազանը, ձեր կարծիքով ինչու Ադրբեջանը հանկարծ համաձայնեց խաղաղության պայմանագրից հանել, այսպես կոչված դա նոնսենս է, դա նոնսենս է, պետք է տարբերակել, ավարտեմ, ինչ որ փաստաթուղթը կարա ընդամենը հռչակագրային բնույթ ունենա, եւ ես խնդրում եմ եւս մեկ անգամ ֆիքսել մի բան, որ Ադրբեջանը խաղաղության պայմանագիր չի ստորագրում, եւ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ չի ստորագրվում խաղաղության պայմանագիր, կարող է, հնարավոր է ստորագրել ինչ որ մի հատ հռչակագիր, որը անհրաժեշտ է ընտրություններից առաջ հավաքական արևմուտքի միացյալ նահանգներին, պարզ է, բայց դա խաղաղության պայմանագիր չի։ Ադրբեջանի նախագահը շատ պարզ արտաբերել է, թե ինչ պայմաններով է ինքը կնքելու խաղաղության պայմանագիր, ասել է, չէ՞, սա մինչև Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը չփոխի, խաղաղության պայմանագիր չի կնքվելու։ Դուք որտեղ եք լսել, որ խաղաղության պայմանագիր պետք է կնքվի։ Չկա խաղաղության օրակարգ, առհասարակ կա Հայաստանի Ադրբեջանացման օրակարգ, սա մի հատ հերթական հռչակագրային թղթի կտորա, որպեսզի ցույց տան, որ իրենց գործընկերն է, թե ով է, թե իրան շարի սպասարկող Նիկոլ Փաշինյանը խաղաղություն է բերում։ Բայց սա Հայաստանի Ադրբեջանացումն է, իսկ խաղաղության պայմանագիրը էլ չկա, Ադրբեջանը դրանով որևէ պարտավորություն չի ստացնում։ Ադրբեջանը Հայաստանի տարածքային ամբողջականությունն ընդունել է, Ադրբեջանը ընդունել է, որ այսօր Հայաստանի մի քանի 100 քառակուսի կիլոմետր օկուպացված է Ադրբեջանի կողմից, ոչ Ալիևն է, չէ, իր լուր ամբողջ աշխարհի ասել, մի սանտիմետր այդ գրավացողից հետ չեմ գնալու, ի՞նչ խաղաղության պայմանագիր։ Ավարտեմ, Լուսինե ջան, ավարտեմ, բոլոր հարցերին պատասխանեմ։ Հայկական հայ մեր գերիներն ընդեղ են, ի՞նչ խաղաղության պայմանագիր։ Սա խաղաղության պայմանագիր, սա կապիտուլյացիա է, բայց կրկնում եմ, պայմանագիր էլ չի, ինքը որևէ պարտադիր իրավական ուժ Ադրբեջան ինչ որ հիմա քննարկումա չի ունենալ։ Կրկնում եմ, հնարավոր է կարող ինչ որ մի հատ հռչակագիր, հռչակագիր այլ բան է, պայմանագիրը այլ բան է։ Պայմանագիրը, երբ որ երկու կողմերը իրականացնում են պարտավորություն, պարտավորություն ունի Ադրբեջանը, ուրա տեսել եք։ Հարց է դա, մի հատ Լուսինեի հարցին պատճառ։ Ընդհանրապես, երբ որ հարց հնչեցրեցիք, թե Ալիևը ճանաչել է Հայաստանի տարածքային ամբողջականությունը, ըստ Նիկոլ Փաշինյանի ասում է, որ այո, ասել է, որ ճանաչում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը, դա ես մեջբերում եմ Նիկոլ Փաշինյանի խոսքերը։ Դե ըստ Նիկոլ Փաշինյանի Արցախը Հայաստան էր եւ վերջ, բայց հիմա Նիկոլ Փաշինյանն ասում է Արցախը Ադրբեջան է եւ վերջ, եւ ինքն է ստորագրել։ Նիկոլ Փաշինյանին հղումանել է նույն բանը, ոնց որ ինչ է հղում անես այդ մարդու, օրը 100 անգամ կարծիք է փոխում։ Մեկ ասում էր, եթե մի մարդ կանգնում է եւ պարլամենտում հայտարարում է, ասում որ 18 թվականին ինքը պետք է գարասեր, որ ինքը սխալվել է, ինքը մեղավոր է, որովհետեւ ինքը չի ասել, որ Արցախը հայկական չի, ասել սխալի արդյունքում 5000 հայ երեխա տղայազովել, նահատակվել ու Արցախը հայաթափվել, եթե մարդը օրը ամբողջ աշխարհի առաջ կապիտուլյացիան ստորագրել է, ուսանողը ասում է որպես հաղթանակ, եթե մարդը Տավուշի գյուղերը, տարածքները հանձնել է, տվել է թուրքին, ընդեմ միած ստոլբա են դրել, այդ ստոլբեն դրել է որպես հպարտության ու արժանապատվության արգասի երեխաներին է ներկայացնում։ Ունակ ես պատմաբան եմ, ես երեք ամբողջ գիշեր փորձում եմ տեսնեմ նման բան կա, որ օրինակ մեկը ճակատամարտը պարտի ասի, սա հաղթանակ է, մեկը հողտա երեխեքին գլուխ գովա, ասես Տավուշի տարածքը տվել է թուրքին, ադրբեջանցին, երեխաների հետ ասում երեխեք ջան, տեսնում եք սա մեր բանն է։ Արա 30 տարի մեր հողերը փոքրացրել ես, մեր տարածքը քչացրել ես, երեխեքին էլ կանչում ես գովաբանում ես,
Ես որ դուք տրամաբանություն չկա իրա, իրա ասացների մեջ եւ արածների մեջ կա մի տրամաբանություն, հակահայկականություն եւ ցրկահպատակություն։ Ուրիշ ոչ մի բան։ Ձեր կարծիքով, պարոն Շահմազանի, ինչու Ադրբեջանը համաձայն է այդ նշած փաստաթղթի մեջից հանել կոմունիկացիաների առաջաճակատման վերաբերյալ հարցը, թողնել միայն Հայաստանի սահմանադրությունը փոխելու հարցը։ Որովհետեւ նախ այդ պայմանագիր չկա, այն որ պայմանագիրը կլինի կտեսնենք։ Պայմանագիր չկա, սա հրճակագիր է։ Երկրորդը, իսկ ո՞ւմ է ձեր տալի, որ դա չլինի։ Ակնհայտ է, որ հավաքական արևմուտքը ամեն ինչ անում է, որ այդ միջի միջածկը գործի։ Այսօր մենք ունենք մի մեծ խնդիր։ Այսօր Նիկոլ Փաշինյանի սխալ եւ հանցավոր քաղաքականության արդյունքում արևելք արևմուտք եւ հյուսիս հարավ ծրագրերը եւ նրանց շահառուները, Իսրայելն են Չինաստանը, Իրանը, Ռուսաստանը, մի կողմից, մյուս կողմից հավաքական արևմուտքն ու Թուրքիան, եկել եւ բախվում են այստեղ։ Շատ լուրջ խնդրեմա։ Արևմուտքը իր Միացյալ Նահանգների պաշտոնական ներկայացուցիչ Օբրայանի շուրթերով ուղիղ հայտարարել է, որ իրենց նպատակն է շրջանցելով Ռուսաստանը եւ Չինաստանը ունենալ միջին միջանցք Հայաստանով, Ադրբեջանով եւ Թուրքիայով, որի նպատակն է Ռուսաստանը, Չինաստանը եւ Իրանի խաղից դուրս պահել։ Իրանի եւ Ռուսաստանի նպատակներն այդ հյուսիս հարավ ծրագիրը իրականացնել, մի քանի ինչ Վրաստանն մտցնել, հանել արևմտյան գոտուց ազդեցության։ Հիմա կռիվը տեղա գնում, ես Նիկոլ Փաշինյանը մի ոտով գնում է այնտեղ, մի ոտով գնում է այնտեղ, բացելիք ու ոտով թուրքերի մոտ է։ Էսա։ Հիմա Նիկոլ Փաշինյանը հապտից դուրս գալի դեպի քայլը, ամեն ձեր կարծիքով կանշա։ Նիկոլ Փաշինյանը, տեսեք, ես մի առիթով ասել եմ, որ ունեմ եւ լուրեր, եւ տրամաբանական հետեւություններ, որ Նիկոլ Փաշինյանը գոնե վերջին 1 ամսվա ընթացքում, 1-1.5 ամսվա ընթացքում կտրուկ հակառուսական քայլեր եւ գործողություններ չի անում, գոնե հրաապարակային։ Արդյոք սա նշանակում է, որ նա չի անի, չեմ կարող ասել, բայց ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանը դեռ սպասում է, բայց ինքը շպագատ է նստելու։ Դեք, որովհետև ինքը չի կարող բավարարել եւ արևմուտքին, եւ թուրքերին, եւ ռուսներին, եւ իրանցիներին միաժամանակ։ Բայց ինքը գնում է այդ ճանապարհով։ Ինքը փորձում է բավարարել բոլորին, բայց այդտեղ կորցնում է Հայաստանի շահը։ Նիկոլ Փաշյանը հապկից դուրս չի գալու։ Ասեմ ինչու, որովհետև Նիկոլ Փաշյանը հապկից դուրս գա, ինքը եվրահաջորդ մի ռոպե հետո ինքը Եվրասիական տնտեսական միությունից հեռացվելու է, որովհետև շատ հստակ Ռուսաստանը պարզ հանամաչելի ձևով հայտարել է, որ անհնար է դուրս գալ հապկից եւ մնալ ԵԱՏՄ-ում։ Եվ դա էլ պատճառը, որ Նիկոլ Փաշինյանը փուրը տալով իր թիմակիցներից մի քանիսին, նաեւ այժմ նախագահին, որոնք արդեն հպարտանալով հայտարում են, որ լինելու է սեպտեմբերին կամ աշտանը հանրաքվե Եվրամիության անդամակցելու, հայտարարել, որ Եվրամիությունը մեզ այնտեղ չեն սպասում եւ հանրաքվե արդիական չէ։ Հիմա Նիկոլ Փաշինյանը օրը ասել են, դեռ երբ այդ մարդ հապկյանքում մի անգամ այդ ճիշտ քաղաքական առումով ճիշտ բան ասել, անկեղծ, երբ որ ճիշտ չէ, անկեղծ, ժիդայլ ասխալ, անկեղծ, երբ որ ասել է, ես իզմեր չունեմ, իզմեր չունեցող մարդը առավոտը թրքահպատակա, ցերեկը ադրբեջանը հպատակա, երեկոյան ռուսը հպատակա, գիշերը արևմտը հպատակա, այդ արանքներում էլ փորձում է իր հավատարմությունն ու բարեկամությունը հայտնել, չգիտեմ, Իրանին կամ այլ ուժային կենտրոններին, միգուցե Չինաստանին, չեմ կարող ասել։ Բայց այն, որ իր քաղաքական թիմը արժեքային համակարգով հակառուս է, իսկ հակառուսական քաղաքականությունը այսօր հավասարացրու Հայաստանի պետականությունը դնել հարցականի տակ, սա այլ փաստ է։ Ես մեկ անգամ չէ, որ ասել եմ, որ Հայաստանի Հանրապետությունը չպետք է մտնի աշխարհաքաղաքական գլոբալ պատերազմի մեջ, որտեղ մեծ պետությունները կարող են իրար հետ պայմանավորվել ու կպայմանավորվեն։ Առաջի աշխարհամարտն էլ ա եղել անցել, երկրորդն էլ ա եղել անցել, խորհրդային միությունն էլ ա փլուզվել, այս ուկրաինական ճգնաժամն էլ ա մի օր անցնելու։ Բայց Հայաստան կմնա, թե չմնա։ Այն պետությունները, որոնք ունեցել են պետականամետ, խելացի, հավասարակշռված, հաշվարկված եւ ռազմավարություն ունեցող ղեկավարներ, նրանք այդ վտանգները եւ սպառնալիքների մեջ կարողացել են գոյությունը պահպանել։ Այն ղեկավարները, այն պետությունները, որոնց ղեկավարել են քաղաքական ավանտյուրիստներ, կամ կործանվել են, կամ թատերաբեմից վերացել են, կամ էլ մեռած են եղել, բայց թաղած չեն եղել։ Հիմա քանի Նիկոլ Փաշինյանը Հայաստանի ղեկավարն է, Հայաստանի Հանրապետությունը, որ կարգավիճակով կարելին մեռած լինելու, բայց թաղած չլինելու, էտա։
դա մա որպեսի մենք հայություն առնենք, պետք է սա գնա, ոնց չգիտեմ։